Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով Դավիթ Վիրապյանը հետ է կանչվել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում Հայաստանի մշտական և լիազոր ներկայացուցչի պաշտոնից։ Նախագահի մեկ այլ հրամանագրով այդ պաշտոնում նշանակվել է Վիկտոր Բիագովը։ Ըստ ԱԳՆ ամլոխոսնակ Աննա Նախդալյանի, դեսպանների հետ կանչումը և նշանակումը բնականոն և շարունակական գործընթաց է։ Այն իրականացվում է նախապես պլանավորված ռոտացիայի արդյունքում, և այստեղ այլ ենթատեքստ պետք չէ փնտրել։ Հանրապետական պատգամավոր Արմեն Աշոտյանը իր Facebook-յան ետնանկարը թարմացրել է. Եթե մտահոգ ես, ընտրիր հանրապետականին գրառումով։ Նա նաև ներկայացնում է, ինչու պետք է իրենց ընտրեն։ Եթե մտահոգ ես Հայաստանի անվտանգությամբ, ընտրիր հանրապետականին։ Եթե մտահոգ ես Արցախի ապագայով, ընտրիր հանրապետականին։ Եթե մտահոգ ես սահմանների ամրությամբ, ընտրիր հանրապետականին։ Հանուն սոցիալական արդարության կուսակցության նախագահ Արմեն Ղուկասյանը եկել է կառավարության շենքի մոտ հայտարարությամբ։ Նա համոզված է, Հայաստանում համասեռամոլության քարոզչություն է իրականացվում օտարերկրյա հիմնադրամների ֆինանսավորմամբ։ Երեք շատ կարևոր կետով պահանջ ենք ներկայացնելու, որպեսզի մեր երկրում ընդունվի օրենք, որը կարգելի ԼԳԲՏ քարոզչությունը։ Երկրորդը, պատկան մարմիններին կոչ ենք անում, որպեսզի ուշադրություն դարձնեն և վերահսկեն արտաքին ֆինանսավորումը, և ուշադիր լինեն, թե այստեղի ներկա ՀԿ-ները ինչ ունեմ որ հիմնադրամից են սնուցվում։ Նոյեմբերի 35-ին կնշվի Գրականության ինստիտուտի 75-ամյակը։ Ինստիտուտի տնօրեն Վարդան Դևրիկյանի խոսքով ինստիտուտն աշխատում է հայ գրականության պատմության և հայ դասականների երկերի գրականության հատորյակների վրա։ Կառույցի խնդիրներին Դևրիկյանն այսօր քիչ անդրադարձավ, խոստանալով բարձրաձայնել դրանք արտահերտ ընտրություններից հետո։ Իսկ Հայաստանում կա՞ որևէ մեկը, որ ունի ֆինանսական խնդիրներ։ Ինձ թվում է չկա այդպիսի մարդ կամ հաստատություն։ Նոյեմբերի 19-ին Սպիտակում գողացված սկացող մոր արձանը գտնվել է, հուշարձանը գողացվել էր, բացումը չարած։ Դեկտեմբերի 7-ին ընդառաջ արձանը նախատեսված էր տեղադրել նոր կառուցվող Սպիտակ թանգարանային հուշահամալիրի տարածքում։ Արձանը Ռուսաստանի նվերն է Հայաստանի։ Ինչպես նշեց տեխնիկական գիտությունների դոկտոր Վահան Համազասպյանը, հուշահամալիրի տարածքում բացի այս մեկից ևս երկու արձան կտեղադրվի, իսկ գողությանը նա այս գնահատականն է տալիս։ Շատ տգեղ երևույթ է, որ Հայաստանում Սպիտակում գողանում են այն արձանը, որը արված է հիշատակելու Սպիտակի աղետյալ ժողովրդին։ թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագիծն այսօր ազգային ժողովի արտահերտ նիստում ընդունվեց 66 կողմ, 4 դեմ և 2 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ։ Մինչ այդ հանրապետական խմբակցության պատգամավորները, որոնք դեմ քվեարկեցին նախագծին, պարզաբանում ներկայացրին։ Սրանով տնտեսությունը ոչ թե զարգանում է, այլ հետընթաց է ապրելու, սրանով ոչ թե աշխատատեղերն ստեղծվելու, այլ աշխատատեղերի և ներդրումները պակասում են։ ԱԺ հանրապետական մյուս փոխնախագահ Արփինե Հովանիսյանը նույնպես դեմ քվեարկեց պետբյուջեի նախագծին։ Ոչ թե 100%-ով խոստումների կատարման, այլ չկատարման բյուջե։ Հանրապետական պատգամավոր Արմեն Աշոտյանը միացավ իր գործընկերների հետ բյուջեի նախագծին դեմ քվեարկելու ֆլեշմոբին, հայտարարելով, որ հարգում է կուսակցության խմբակցության որոշումը։ Դեմ եմ քվեարկելու, արտահայտելով այն մարդկանց կարծիքը, որոնք հիասթափվել են ժամանակին տրված և չկատարված խոստումներով, և կառավարությունը այս բյուջեի համար պատասխանատվություն չի ուզում կրի, և այս ընթացքում քաղաքական իրավիճակը Հայաստանում այնպիսին է, որ տնտեսական զարգացման որևէ հեռանկարի հիմք չկա։ ԱԺՀՀԿ խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը հայտնեց, որ խմբակցությունը երբեք չի բռնացել մարդկանց անձնական կարծիքների վրա, և իրենք գործընկերների հետ խորհրդակցելով որոշել են որոշ պատգամավորների ազատ թողնել քվեարկություն անելիս։ Մեր դիրքորոշումը չի փոխվի։ Ծառուկյան Դաշինք խմբակցության պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը հիշեցրեց, որ նախորդ իշխանությունների ներկայացրած բյուջեների ընդունումից հետո Հայաստանում պաշտոնապես աճել է աղքատների թիվը։ Ճգնաժամային արտագաղթի, գործազրկության, հիասթափության և անիրավահավասարության մթնոլորտը Հայաստանում։ Ուրիխանյանը հայտնեց, որ իրենց խմբակցությունն աջակցում է գործող կառավարությանը։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում փոխանցում է ապրիլյան պատերազմի մասնակիցների դժգոհությունը, ըստ որի նրանց զինգրքույկներում որևէ նշում չկա մարտական գործողություններին մասնակցելու մասին։ Ապրիլյան պատերազմի զինծառայողների մի մասի գրքույկում ի՞նչ է գրված, որ մյուս մասի գրքույկում գրած չի։ Մարտերի մասնակցություն կամ մարտական հերթապահություն։ Հիմա դա այն նույն կարգավիճակն է, թե դա նույն… Ոչ, դա նույն կարգավիճակը չի։
Պաշտպանության նախարարի տեղակալ Գաբրիել Բալայանը հավաստիացնում է, այդ գրառումը ևս տալիս է որոշակի սոցիալական երաշխիքներ, մասնավորապես ուսման վարձի 30% զեղչ, իսկ ահա մարտական գործողություններին մասնակցությունը լրացուցիչ սոցիալական երաշխիքներ է տալիս, մասնավորապես առողջապահության ոլորտում։ Տղաների պահանջը կամ առաջարկը այն չի, որ իրենց տրվի մարտական գործողությունների մասնակցի կարգավիճակ։ Պարոն Սարգսյան, ես ճիշտ եմ հասկանում։ Վարչապետի օգնական Նարի Սարգսյանն արձագանքում է, ապրիլյան պատերազմի մասնակիցների խնդիրը ավելի շատ բարոյական է։ Նրանք ցանկանում են, որ զինգրքույկներում նշվի, թե իրենք քարորիայի մասնակիցներ են։ Մենք զինգրքույկներում նշելու ենք ժամանակը հատվածը, իրանք որորից որորն են հերթապահել, որը դրան փոխարինել է։ Կառավարության նիստի օրակարգում կրկին Սևանա լճի հարցն է։ Ոռոգման ջրի համար Սևանին չպետք է անդրադառնալ, հայտարարում է վարչապետի պաշտոնակատարը, բայց եւ ավելացնում. Մասնագետները հաշվարկներ են անում եւ պնդում հակառակը, որովհետեւ կան ստվերային այգիներ, կորուստներ։ Ոռոգման համակարգի ոլորտում բառից բուն իմաստով դիրում է վակխանալը, եւ մենք այսօրվանից պետք է զբաղվենք, որպեսզի նույն տաշտակի առաջ չկանգնենք։ Փաշինյանը հրավիրում է իրավապահ մարմինների ուշադրությունը պետությանը պատճառած վնասները հետ բերելու համար։ Տասնյակ հեկտարներով այգիներ կան, որ առաջնային ջուր են ստացել եւ 20 տարվա ընթացքում մի լումա գումար չեն վճարել այդ ջրի դիմաց։ Նիկոլ Փաշինյանը հանձնարարեց աշխատանքային խումբ ձևավորել եւ հսկողության տակ առնել ամբողջ համակարգը։ Հայաստանյան մարտահրավերներին դիմակայելու համար հարուստ փորձ ունեցող քաղաքական թիմ է պետք։ ՕԵԿ առաջնորդ Արթուր Բաղդասարյանը համարում է, որ այդ թիմը հենց իրենք են։ Երկրի առջև ծառացած խնդիրները, դրանք լուրջ հարցեր են, եւ այդ հարցերին պետք է ուժեղ մոտիվացված քաղաքական բազմաֆունկցիոնալ կառույցները կարողանան դիմակայել։ Օրինաց երկիրն արտահերթ խորհրդարանական ընտրություններին մասնակցում է երկրում ռազմավարական ծրագրի բացակայության պատճառով։ Ավելին, մենք տեսնում ենք նաև կիսատ-պռատ իրավիճակային լուծումներ եւ համակարգված ծրագրի բացակայությունը, ինչ խոսք մարտահրավեր է։ ՕԵԿ նախագահը վտանգներ է տեսնում արտաքին քաղաքականության մեջ։ Ես որպես անվտանգության խնդիրներին քաջածանոթ անհատականություն տեսնում եմ աճող սպառնալիքներ, աճող մարտահրավերներ եւ ցավոք դրանց հակազդելու ուղված ոչ բավարար քայլեր։ ՕԵԿ-ի նախընտրական ծրագիրը ներկայացնում է 50 քայլ։ Մենք ունենք հստակ մրցունակ ծրագրեր, մենք ներկայացնում ենք 50 քայլեր, 50 կոնկրետ գործողություններ, որոնք կարող են փոխել Հայաստանը, որոնք կարող են հնարավորություն տալ յուրաքանչյուրին օգտվելու այս նոր Հայաստանի ստեղծած հնարավորություններին։ Լրագրողները հետաքրքրվում են 2008-ին Սերժ Սարգսյանի հետ իշխանության հետ կոալիցիա կազմելու փաստը չի վանի ընտրողներին իրեն ձայն տալուց։ Արել ենք սխալ։ Ներեգություն ենք խնդրել մեր ժողովրդից, եթե դա սխալ է։ Հիմա ձեր եթերում էլ եմ ես ասում։ Անսխալական մարդ չկա։ Այնուամենայնիվ այդ տարիներին ՕԵԿ-ի աշխատանքը արդյունավետ է եղել։ Բայց այդ կոալիցիայի արդյունքում է, որ այսօր ձեր ազգականի երեխան անվճար Երևանում գրում է մանկապարտեզ։ Այդ կոալիցիայի արդյունքում է, որ այսօր անվճար բուժօգնություն կա, ծննդօգնություն կա, անվճար դեղորայքային սպասարկում կա սոցիալապես անապահով խավերի համար։ Այդ կոալիցիայի արդյունքում է, որ Լոռու եւ Շիրակի մարզերին հատկացվեցին հարկային ու սոցիալական արտոնություններ։ Այդ կոալիցիայի արդյունքում է, որ 212,000 մարդ ստացավ իր ավանդները։ Արթուր Բաղդասարյանը պնդում է, 2008-ի մարտի 1-ից առաջ իրենք ոչ մի փաստաթուղթ չեն ստորագրել իշխանությունների հետ։ Ոչ, ես համաձայնագիր չեմ ստորագրել, դուք ոչ մեկ չի կարող դա պնդել։ Մեր համաձայնագիրը եղել է կոալիցիոն հուշագիր, հանրապետական դաշնակցություն, բարգավաճ կուսակցությունների հետ, մարտի 21-ին դա ստորագրվել է։ Իդեպ 2008-ի փետրվարի 29-ին Արթուր Բաղդասարյանը եւ Սերժ Սարգսյանը ստորագրել են քաղաքական համագործակցության մասին համաձայնագիր։ Հայաստանում կա հանցագործությունների աճ, սակայն դա կապված չէ համաներման հետ, կառավարության նիստից հետո հայտարարում է ոստիկանապետը։ Ըստ նրա մտահոգվելու առիթ չկա, պարզապես ոստիկանության համակարգում վերացել է հանցագործությունը թաքցնելու արատավոր գաղափարը։ Քաղաքացին գալիս էր հաղորդում տալու, պայմանական ընդունենք բնակարանային գողությունը կատարել, իր բնակարանը թալանել։ Գալիս էր ոստիկանները, որպեսզի դա չազդի ցուցանիշների վրա։ Համոզում ենք քաղաքացին, ասում ենք, գիտեք ինչ կա, լավ կլինի, որ դու գնաք, մենք հաղորդում ենք ձեր հայտարարությունը, թողեք մնա, մենք գողին անպայման կհայտնաբերենք, բանավոր գրանցում են
ոչ պաշտոնական ընթացքերին տալիս այդ ամենին, մենք հենց կհայտնաբերենք և անպայման ձեզ կտեղեկացնենք։ Արդյոք ոստիկանությունում հետաքնվում է, թե ովքեր են թաքցրել հանցագործությունները։ Եթե լինի այդպիսինը քաղաքացի կամ եթե ես որևէ մեկը կամ որևէ մի պաշտոնյա տեղեկացված լինի, որ որևէ մի ոստիկան արդյունքում առաջնորդվել է նման ձեռագրով, միանշանակ պատասխանատվության կենթարկվի։ Առաջիկա ընտրություններում ընտրակեղծ ծառարների նկատմամբ ոստիկանության մոտեցումը խիստ կլինի։ Չենք զիջելու որևէ մեկին, հանդուրժող չենք լինելու որևէ մեկի նկատմամբ, թե կաշառք տվողը, թե կաշառք վերցնողը, դա կապ չունի, դա լինելու գումարային տեսքով պայմանացնելու, թե ինչ-որ առարկայով, իրով կամ խոստումով կամ չգիտեմ, բոլորը ենթարկվել են պատասխանատվության։ Ոստիկանապետը վստահեցնում է, իրենք տիրապետում են օպերատիվ իրավիճակին։ Մենք գիտենք ովքեր կարող են կամ ով կարող է այդ ամենով զբաղվել, և մենք պահում ենք մեր տեսադաշտ։ Արդյոք ոստիկանությունը չի կաշկանդվի Սյունիքի մարզում ընտրախախտումներ բացահայտելու հարցում, հաշվի առնելով, որ մարզպետը նախկին փոխոստիկանապետ Հունան Պողոսյանն է։ Ով ինձ գիտի, գիտի։ Ես Օսիպյանս կաշկանդված չեմ որևէ մեկից, ով ուզում է լինի։ Կա խախտում, պատասխանատվության կենթարկվի։ Վստահեցնում եմ ձեզ։ Եվ Հունան Պողոսյանից հարգելիս, ես որևէ մեկ, ես անուն չեմ տալի, որևէ մեկից երկիր մոլորակի վրա, ես կաշկանդված չեմ։ Վալերի Օսիպյանը տեղեկացրեց նոյեմբերի 26-ից կայցելի մարզեր հանդիպումներ է ունենալու մարզային կառույցների ղեկավարների թեկնածուների հետ, ինչպես ինքը վստահեցրեց, հանդիպումը որևէ քաղաքական ենթատեքստ չի ունենա, այն լինելու է ծառայողական կազմակերպչական հանդիպում։ Մի քանի կարճ գործողություն ու վերջ րոպեներ անց դուք կարող եք ստանալ ձեր նախընտրած ապրանքը։ Վիվասել MTS-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Երիկյանը անձամբ է փորձում ու համոզվում, որ քիչ անց իր պատվիրած ապրանքը տեղ է հասնում։ Ես ստացել եմ իմ պատվիրած ապրանքը օգտագործելով Վիվասել, Մոբիտրամ, Գլոբին, Մոբիտրամ, Վիվասել, Շոխտան։ Վիվասել MTS-ը, Մոբիդրամն ու Գլոբինգ ընկերությունները համատեղ նախաձեռնությամբ են հանդես գալիս։ Գլոբինգ ծառայությունը հնարավորություն կտա նոյեմբերի 23-ին Սևուր Փաթին անհամբեր սպասողներին առցանց գնումներ կատարել նոր համակարգով։ Նրանք, ովքեր իրենց հեռախոսներում ունեն Մոբիդրամ հավելվածը, կարող են այդ հնարավորությունից օգտվել։ Ինտերնետը այնքան մեզ մեծ ու խոշոր հնարավորություններ է դրամատրում, որ մենք դա օգտագործենք մեր կոմֆորտի համար։ Գլոբինգի հիմնադիր տնօրեն Դավիթ Հարությունյանն էլ նշում է, որ ծառայությունից օգտվող հաճախորդները առաջին պատվերը կատարելու պարագայում մեկ ամսով կօգտվեն Վիվասել MTS-ի Y սակագնային պլանից, այլ նվերներ նույնպես կան։ Այն հաճախորդները, ովքեր գլոբինգում վճարում կկատարեն Մոբիդրամի հավելվածի միջոցով, կստանան 4000 դրամի բոնուս, այսինքն 1 կիլոգրամից ավել անվճար առաքում։ Նման հնարավորություն Հայաստանում առաջին անգամն է ներկայացվում։ Ըստ Դավիթ Հարությունյանի, ծառայությունից օգտվողները դառնալու են միջազգային գնորդներ և օգտվելու են բացառիկ զեղչերից։ Երկուազարտասնյոթիկ վերկությունից 17 օր առաջ Արմենիա բժշկական կենտրոնում մահացավ հացբերողը Արթուր Սարգսյանը։ Նրա առողջական վիճակը կտրուկ վատթարացել էր երկրորդ կալանավորումից հետո անցկացրած 25 օրյա հացադուլի ընթացքում։ Հիմնադիր խորհրդարանի անդամ Ալեք Յենիգոմշյանը մահվան պատասխանատու է համարում օրվա իշխանություններին։ Եվ բոլոր նրանք, ովքեր կատարեցին ցինիկապար իրականացրին նրանց ծուցումները։ Շիրակի մարզում նախընտրական հանդիպման ժամանակ Գագիկ Ծառուկյանից աշխատատեղեր են պահանջում։ Միկին հատկապես ակտիվ է։ Ժամանակին, երբ աշխատանք ունեինք, աղայի պես էինք ապրում, քեզնից էլ լավ էինք ապրում, ասում է Տիկինը Ծառուկյանին։ Իսկ Ծառուկյանը գիտե, թե ով է մեղավոր ստեղծված իրավիճակի համար։ Դուք եք մեղավոր։ Տան մեզ կառավարությանը ձայնը տալիս ես, մեկը վախում է, մեկը հարգում է, մեկը չի գնում։ Ակուցավը տանեմ, դուր պանջի, քեզ իրավունք ատված։ 2012-ին Հանրապետականի նախընտրական տեսահոլովակում կուսակցությունը լայքում է սեփական համոզմունքը, եթե հավատանք, կփոխվենք։ Հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչ Արամ Մանուկյանը փորձում է մարգարեանալ, ասելով, որ առաջիկա խորհրդարանում օրինաց երկիրը չի լինի։ Կարծում եմ Սերգ Սարգսյանը օեկին կցելու է։
Օեկին հանգիստ կարելի է նեղացնել, մի հատ պաշտոնտալ Արտուրի ոչ մի փսոց չի անում։ Հերացի! Պաշինյան! Հերացի! Մեկ այլ կոնգրեսական Նիկոլ Փաշինյանը Մալաթիա Սեբաստիա համայնքում լուրջ դժվարություններ է ունենում քարոզչություն անելիս։ Նրա հանրահավաքները դարձյալ փորձում են խանգարել, ընդ որում բոլոր բակերում խանգարողները նույն անձինք են։ Ինքը մեր մշտական հանդիպումների մշտական մասնակցել է։ 2007-ին քվեարկությունից 17 օր առաջ վարչապետ Սերժ Սարգսյանն այցելում է կենտրոնական ընտրական հանձնաժողով տեխնիկական հագեցվածությանը ծանոթանալու նպատակով։ Տեխնիկական հագեցվածությունը դրական դերք խաղա արդար և թափանցիկ ընտրությունների անցկացման գործում, եզրակացնում է նա։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակում է, թե կուսակցություններն ինչքան գումար ունեն իրենց նախընտրական հիմնադրամներում։ Ամենաշատն ունի հանրապետականը, ավելի քան 54 միլիոն դրամ, այնուհետև հայ հեղափոխական դաշնակցությունը 45 միլիոն դրամ։ Գագիկ Ծառուկյանի Բարգավաճ Հայաստանը միայն երրորդն է 32 միլիոն դրամով, իսկ Արտաշես Գեղամյանի ազգային միաբանությունը չորրորդը 21 միլիոն դրամով։ 2003-ին Տավուշի մարզի բնակիչները ընդդիմադիր արդարություն Դաշինքի հետ հանդիպումներում ունեն խոսքի բացառիկ իրավունք։ Նրանք Դաշինքից արդարություն են պահանջում, ասելով, որ հոգնել են ամեն ինչից։ Գոնե իմ ապրելու վերջին տարիների ջանքիս տարիները արդարություն դես։ Մի վհատվեք, մի վախեցեք, մի կաշառվեք։ ՀՀՇ-ն դժգոհում է, որ իբրև քարոզ արշավին մասնակցող քաղաքական ուժ հայտնվել է ինֆորմացիոն վակուումի մեջ, ոչ ոք իրենց եթեր չի տալիս։ 1999-ի խորհրդարանի ընտրությունները բոյկոտում են Լևոն Տեր-Պետրոսյանի կողմնակիցները։ Ըստ նրանց, ընտրություններին մասնակցող բոլոր կուսակցությունները պատասխան են տալու սպասվող անխուսափելի կեղծիքների համար։ Մենք դեմ ենք եղել բոլոր հեղաշրջումներին, դեմ ենք լինելու նաև առաջիկա հեղաշրջումներին։ Եթե նույնիսկ այդ հեղաշրջումը ուղղված է լինելու Հայաստանում ընտրակեղծիքների հիմնադիր Ռոբերտ Քոչարյանի դեմ, մենք դեմ ենք լինել հեղաշրջումներին։ Ընտրությունների ֆավորիտ միասնություն Դաշինքի առաջնորդ Կարեն Դեմիրճյանն անձամբ գտնվում է առողջապահության ազգային ինստիտուտում, որտեղ նրա թեման բժիշկներն են, ուսուցիչները։ Նա այստեղ հիշում է, որ ինքը խորհրդային Հայաստանում 3-4 տարում ապահովում էր 300 000 աշխատատեղ։ 2 ժամ հետո ինստիտուտ է գալիս Դաշինքի նրա թիմակիցը Վազգեն Սարգսյանը։ Նա եկել էր հիշեցնելու, որ ուսուցիչներից ու բժիշկներից բացի կա նաև բանակը։ 1995-ի քարոզ արշավի օրերին քվորումի բացակայության պատճառով տապալվում են Գերագույն խորհրդի բոլոր նիստերը, իսկ պատգամավորները 260 հոգի են։ Բոլորն ընտրվել էին մեծամասնական ընտրակարգով, երբ Հայաստանը դեռ խորհրդային հանրապետություն էր։